Ինձ թվում էր, երեխա ունենալու ճնշումները սկսվում են առնվազն ամուսնությունից հետո, բայց իմ կյանքում դրանք արդեն սկսվել են, եկեք քննարկենք այդ հարցը, մինչ ես կանեմ իմ մեյքափը։ Այդ խոսակցությունները, անկեղծ ասած, ես սրտիս մոտ չեմ ընդունում, քանի որ ես հստակ գիտեմ, եթե ես ամուսնանայի ավելի վաղ տարիքում և ունենայի երեխաներ մինչև, օրինակ, 25 տարեկանը, այդ երեխաները արդեն կունենային բազմաթիվ տրավմաներ, քանի որ ես ինքս որպես անձ ձևավորված չէի, նախ ես դժվար կարողանայի ադեկվատ ընտրություն կատարել, ես ունեի բազմաթիվ չվերլուծած և չհաղթահարած տրավմաներ, ունեի կոմպլեքսներ, չէի կարողանում դնել սահմաններ, ասել ոչ, ինքս ինձ չէի ճանաչում, չունեի ֆինանսական անկախություն, որ, օրինակ, զուգընկերոջ հեռանալու կամ ձախողման դեպքում կարողանայի պատասխանատվություն վերցնել այդ երեխաների անվտանգության և ապահովության համար։ Ես ուղղակի իմ կոշմար երազում չեմ ուզում պատկերացնել, ինչ կկատարվեր իմ հոգեվիճակի հետ, եթե այդ խարխուլ վիճակում ավելանար ևս մեկ պատասխանատվություն երեխայի տեսքով։ Հետևաբար ես իմ ականջի կողքով բաց եմ թողնում այդ բոլոր խոսակցությունները և կարծում եմ, որ ես ինքս ամենալավը կհասկանամ, թե կյանքի որ փուլում եմ պատրաստ վերցնելու երջանիկ մարդ մեծացնելու պատասխանատվությունը։